Ողջույն։ Ես Դիանա Խաչատրյանն եմ, Արցախի Մարտունու շրջանից։ Իսկ ես Նազելի Բեցյանն եմ, Արցախի Մարտակերտի շրջանից։ Մենք թաքնված ճանապարհ նախաձեռնության ուսանողուհիներ ենք, իսկ այսօր մեր համայնքային զարգացման ծրագրի իրականացման օրն է։ Դե ինչ, եկեք սկսենք։ Ծրագրի անունն է Արցախ Unity Day։ Հիմքում ընկած է մեկ արմատ, շատ ճյուղեր գաղափարը։ Նախագծի միջոցով փորձել ենք ցույց տալ երիտասարդներին, որ նրանք կարող են զարգանալ Հայաստանի տարբեր շրջաններում, բայց միևնույն ժամանակ պահպանել իրենց արցախյան ինքնությունն ու կապը արմատների հետ։ Ծրագրին մասնակցեցին թաքնված ճանապարհ նախաձեռնության աշակերտները եւ այլ արցախցի երիտասարդներ։ Նպատակը միավորել նրանց, ստեղծելով ապահով ու ջերմ միջավայր։ Օրը ներառում էր քայլարշավ, քննարկումներ, պատմությունների փոխանակում եւ պարզապես լավ ժամանցբնության գրկում։ Նախ այցելեցինք Լոռու մարզի Սուրբ Աստվածածին եկեղեցի եւ ծանոթացանք պատմությանն։ Ու այս քարը, որը օգտագործվել է եկեղեցին կառուցելու ժամանակ, հենց այն նպատակով է օգտագործվել, որ արևի ժամանակ քարը այն տեսքն է ստանում, որ ինքը մի քիչ փայլում է, ու այդպես նաև ավելի շքեղ է դարձնում իր տեսքը։ Խաղերի միջոցով բացահայտեցինք միմյանց հետաքրքրությունները եւ սկսեցինք մեր քայլարշավը դեպի Հոռոմայր։ Այստեղ կարճ ընդմիջումից հետո ունեցանք թիմային խաղեր եւ ազգային պարեր։ Մասնակիցները բացահայտեցին վանքի պատմությունը։ Երբ ասում ենք Հոռոմայր, նկատում ենք, որ Հոռոմի այրն է եղել այստեղ, այսինքն լեգենդը պատմում է, որ Հոռոմը անով ինչ-որ մի աղջիկ եկել է քարանձավում թաքնվել է ու տենց չեն կարողացել գտնել թե որ քարանձավում ու տենց փրկվել է, չեն ամուսնացել են մարդու հետ, ում հետ չէր ուզում ամուսնանալ։ Քայլարշավի վերջին կանգառը Քոբայրն էր։ Վանքը ուսումնասիրելուց հետո մասնակիցների հետ ունեցանք քննարկում միասին անցկացրած ժամանակի, օրվա եւ արշավի մասին։ Օրվա վերջում մասնակիցները ստացան փոքրիկ անվանական նվերներ։ Դե ինչ, այսօրվա մեր հագեցած օրը հասավ իր ավարտին։ Այսօրվա մեր արշավը իրոք խորհրդանշական էր։ Այն կապեց մեզ բոլորիս ինչպես բնությանը, այնպես էլ միմյանց։